Ես առանձին այստեղ ուրեմն ունեմ գրած կոնկրետ Քաջարանի հանքի վերաբերյալ, բայց մինչև Քաջարանի հանքի հատվածը կարդալու երկու նախադասություն ասեմ, նոր կարդամ դա։ Ուրեմն մենք պետք է հասկանանք, որ ցանկացած մետաղական հանքավայրի պաշարներ վաղ թե ուշ ավարտվում են, դա անխուսափելի է, ասենք դրանից խուսափելու տարբերակ չկա։ Հայաստանում ամենախոշոր հանքավայրի Քաջարանի պաշարները, եթե այս ծավալներով շարունակեն շահագործել, մոտապես 100 տարի հետո ավարտվելու է։ Մնացած հանքավայրերի հին և նոր, այսպես ծրագրի մեջ ունեցող, դրանց կյանքը 5-ից մինչև 15-20 տարի է։ Այսինքն մենք պետք է հասկանանք, թե ինչ է լինելու այդ տարածքներում այդ տարիներից հետո, որպեսզի չունենանք Դաստակերտի օրինակը, չունենանք ասենք Ալավերդի օրինակը, Գործանի փակել հետո եւ այն եւ այն։ Քաջարանի օրինակը բերեմ, որպեսզի հասկանալ, եթե Քաջարանի հանքավայրի պաշարները վերջացան եւ այնտեղ ոչ մի այլ ընդրանք չեղավ, Քաջարանի ամբողջ բնակչությունը այդ տարածքից արտագաղթելու է, դա միանշանակ է, որտեվ այնտեղ չկա ոչ բնակվելու, ոչ տնտեսության այլ ճյուղերով զբաղվելու որևէ հնարավորություն։ Դա այնքան ակնհայտ է, որ դա չտեսնելը ուղղակի պետական հանցագործություն է։ Դրանով մենք պետք է դրա մասին հիմիկվանից մտածենք։ Ես էկոլոգիական խնդիրների մասին չեմ խոսելու այսօր, որտեղ դրա մասին խոսվել է։ Ես ուղղակի կարտալու եմ հիմա մի հատ մեր հաղորդումը, այսպես ասած, որը ուզում ենք գցենք այս դիմումին, գործին, որը շատ պարզ է, ինքը ստեղության հետազոտության կարիք չունի, ոչ մի այլ լաբորատոր կամ այլ ինչ-որ գիտական կամ մասնագիտական փորձի կարիք չունի, պարզ թվեր են, որոնք որ ցույց են տալիս, թե ինչպես է Հայաստանի նախորդ կառավարությունը թույլատրել խախտել Հայաստանի օրենքները Զանգեզուրի պրզնատային կոմբինատին, և մի տարվա ընթացքում Հայաստանի նոր կառավարությունը չի ուզում նույնպես այդ նույն խախտումը տեսնել։ Այս է ամբողջ հարցը։ Ուրեմն ես հիմա կկարտամ ուղղակի, որպեսզի ոչ մի բան սխալ չասեմ։ Ուրեմն Քաջարանի հանքավայրը շահագործող ընկերությունը տարիներ շարունակ անպատիժ խախտել է ՀՀ օրենքները։ Ուրեմն ՀՀ բնակության նախարարությունը 2016 թվականի դեկտեմբերի 16-ին դրական եզրակացություն է տվել Զանգեզուրի պրնձամոլորդային կոմբինատ փակ բաժնետարան ընկերության, հետագայում ԶՊՄԿ կողմից շահագործվող Քաջարանի պրնձամոլորդային հանքավայրի պաշարների արդյունահանման նախագծի փոփոխություններին։ Այդ եզրակացության համաձայն Քաջարանի հանքավայրից տարեկան կթույլատրվի արդեն արդյունանել մինչև 22 միլիոն տոննա հանքաքար։ Ուրեմն այս 5-րդ ալիքին ես չեմ բանանում, խնդրում եմ ինքոմ դրեք, էլի այդ թույլատրվի 22 միլիոն տոննա հանքաքար ուրեմն արդյունահանել։ Մինչև այդ թույլատրված էր 12.5 միլիոն տոննա հանքաքար արդյունահանելու։ Ուրեմն 12.5 միլիոն տոննա հանքաքար արդյունահանելու իրավունքն ու բնապահպանական փորձաքննական դրական եզրակացությունը ԶՊՄԿ-ին տրվել էր դեռ 2007 թվականին, ինչը վերջին 10 տարվա ընթացքում, այսինքն մինչև 2016 թվականի նոր ստանդարտ եզրակացությունը ոչ մի փոփոխության չի ենթարկվել։ Նաև էներգետիկայի բնական պաշարների նախարարության տված լիցենզիայի և պայմանագրի մեջ նույնպես 12.5 միլիոն տոննան է նշված, ուրիշ ոչ մի թիվ նշված չի։ Իսրայել իր հերթին նշանակում է, որ հանքը շահագործող ընկերությունն իրավունք չունի արդյունահանել պետական լիազոր մարմիններից կողմից թույլատրված ծավալներից ավել հանքաքար։ Սակայն ՀԲՃ-ի ուսումնասիրած բաց աղբյուրների ուսումնասիրության և պետական մարմիններին ուղղված հարցումների արդյունքում ստացված տեղեկություններից դեռ 2017 թվականին պարզել ենք, որ 2010 թվականից սկսած ԶՊՄԿ-ն ապօրինաբար ավելացրել է իր արդյունահանման ծավալները, իսկ 2012-ից 16 թվականներին դրանք հասցրել է 17-ից 19 միլիոն տոննայի։ Այդ արդյունքը ուրեմն պաշտոնական պատասխանը կա երկրաբանական ֆոնդից ստացած, որտեղ նշված է այդ թվերը կոնկրետ, որ տարի ինչքան է շահագործվել։ Արդյունքում ստացվել է, որ 2010-ից 16 թվականների ընթացքում ԶՊՄԿ-ն թույլատրվածից 29.7 միլիոն տոննա ավել հանքաքար է արդյունանել ու վերամշակել, ինչի արդյունքում նույն չափով լրացուցիչ հանքահարստացման թափոններ են տեղադրվել արձվանիկի պոչամբարում, մեծացնելով տարբեր ճանապարհներով բնական միջավայրի աղտոտման ծավալները։ Բնականաբար համապատասխան չափով մեծացել են նաև դատարկ ապարների լցակույտերի, ֆլոտացիայի ժամանակ կիրառվող տարբեր քիմիական ռեագենտների, մթնոլորտային օդի և չեյերի մեջ տարաբնույթ արտանետումների ծավալները։ Հետո ուրեմն արդեն 2018-19 թվականին ԶՊՄԿ-ում իրականացրած ստուգումների արդյունքում բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի պարզվել է, որ 2017 թվականին հանքավայրի հաշվեկշռային պաշարներից փաստացի մարվել է 27.2 միլիոն տոննա հանքաքար, մինչդեռ ընդերկօգտարարման պայմանագրով նախատեսված էր արդեն տարեկան 22 միլիոն տոննա։ Այսինքն ևս 5.2 միլիոն տոննա ավել է արդյունավել։ Այսինքն ստացվում է, որ 2010-ից 17 թվականների ընթացքում ԶՊՄԿ-ն
Քաջաանի հանքավայրից ապօրինի արդյունը հանել է 34.9 միլիոն տոննա հանքաքար։ Ուրեմն այս գործողությունը, ինչ որ արել է ԶՊՄԿ-ն, դա մինչև 2014 թվականի օգոստոսի 9-ը գործող շրջակայմիջավայրի վրա փորձարկության մասին օրենքի բացահայտ և կոպիտ խախտում է։ Այդ օրենքի 11-րդ հոդվածի 6-րդ կետում հստակ գրված է հետևյալը. Նախատեսվող գործնական իրականացման ընթացքում փորձարկնական եզրակացության պայմանները խախտելու դեպքում լիազորված մարմինը պարտավոր է մասամբ կամ պամոչովին փակել, կասեցնել կամ արգելել նախատեսվող գործնական իրականացումը, մինչև փորձարկնական եզրակացության համար համապատասխան պայմանների ապահովումը։ Բացի դրանից չի գործել արդեն 2014 թվականին մտած նոր օրենքի 21-րդ հոդվածի 2-րդ կետի հետևյալ պահանջը. Փորձարկնական դրական եզրակացությունը ուժը գործած է ճանաչում, եթե գործնություն իրականացվում է փորձարկության ենթարկված նախագծային փաստաթղթերի և փորձարկնական եզրակացության պահանջների շեղումներով։ Բացի այդ, ԶՊՄԿ-ն խախտել է նաև 2012 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտած ՀՀ ընդերքի մասին օրենսգրքի 59-րդ հոդվածի 3-րդ կետի առաջին ենթակետի հետևյալ պահանջը. Օգտակար հանածոյի արդյունաման իրավունք ստացած անձը պարտավոր է աշխատանքներ իրականացնել օգտակար հանածոյի արդյունաման պայմանագրի և նախագծի պայմաններին համապատասխան։ Ուրեմն, այստեղ խնդիրը ինչու՞ն է։ Այս խախտումները այնքան բացահայտ են, որ նորից կգրեմ, դրամար առաջացի ոչ մի լաբորատոր ուսումնասիրություն, ոչ մի հետաքննություն, ոչ մի ստուգում, ոչ բան, դրանք պաշտոնական հաշվետվությունում երևում են։ Ու բայց Հայաստանի բանկային նախարարությունը, էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշտպանների նախարարությունները, ինչպես նաև համապատասխան տեսչությունները ուղղակի սրա մասին չեն կարող չիմանալ։ Բացի դրանից, որ մենք իրենց նաև նամակներով դիմել ենք ժամանակին։ Իսկ այսպիսի պարզ խախտումը տեսնելն ու ընդհանրապես ոչ մի քայլ չզեղարկել նշանակում է, որ պետական զլիազոր մարմինները կամ ցուցաբերել են հանցավոր անգործություն կամ ներգրաված են եղել առերևույթ կոռուպցիոն գործարքների մեջ։ Զարմանալի է նաև, որ բնապահպանության և ենթերքի տեսչական մարմինն իր այս վերջին ստուգման արդյունքների մեջ 2017-18 թվականին արված, որտեղ նշված է, որ 5.2 միլիոն տոննա ավել հանքաքար է վերամշակել և մարել ԶՊՄԿ-ն, ոչ մի տեղեկություն չի ներկայացրել իր ստուգման հաշվետության մեջ, թե արդյոք որևէ այլ մարմնի պետական ուղարկել է որևէ գրություն, թե ինչ պետք է արվի դրանց հետո այս խախտումը բացահայտելու արդյունքում։ Այսինքն խախտումը մնացել է անպատասխան և ան ոչ մի գործողություն չի իրականացվել այդ խախտումը որևէ ձև օրենսդրական կամ իրավական հետևանք ունենալու արդյունքում։ Իհարկե զանգեր շատ հաճելի կլներ և ցանկալի կլներ լսել նաև պետական լիազոր մարմինների կարծիքը ես կապակցությամբ, ինչպես նաև Քաջաանի հանքավայրը շահագործող ԶՊՄԿ-ի և նրա 60-ից մինչև 75% բաժնետեր տարբեր աղբյուրներով գերմանական Kronimet Mining ընկերության ղեկավարության պարզաբանները։ Ուստի բնական հարց է առաջանում, թե արդյոք գերմանական ընկերությունը իրեն թույլ կտար նույն կերպ վարվել օրենքների և բնության հետ Գերմանիայում, ինչպես նա անում է Հայաստանում։ Ես վերջում ունեմ նաև գրված, թե ինչ բնապահպանական խախտումներ են եղել ուղղակի հղումներով, որոնք որ Քաջաանում նույնպես փաստագրվել և արձանագրվել, որոնք համապատասխան ընթացք և համապատասխան հետևանք չեն ունեցել, բայց այս դիմումի վերամասը, ոնց որ խոսքը դրա մասին չի, նորից ասեմ, այստեղ խոսքը շատ պարզ մի հատ խախտման մասին է, որը որ ցուցիչ է, կոնկրետ մեր համար ցուցիչ է, որովհետև 2013 թվականից մենք այս հարցը բարձրացնում ենք, ոչ մի նախորդ կառավարությունը հարցին լուծում չի տվել, ներկա կառավարությունը նույնպես լուծում չի տվել։ Բացի դրանից մենք ուրեմն մոտապես 15 հարցում ենք կատարել հանքերի հետ կապված արդեն նոր կառավարությանը, դա վերաբերում է և Ագարակի հանքավայրին, և Լիճկի հանքավայրին, և Ամուսարի հանքավայրին, և Լիճկվասի հանքավայրին, և ուրեմն Աղթալայի և այլն։ Պատասխանները բոլորը այստեղ իմ մոտ փաթեթի մեջ են, և այդ պատասխանները ակնհայտություն են տալիս, որ այն օղակները, որոնք որ պատասխանատու են գործողություններ իրականացնել, որոնք որ բանավոր ասվում են վերին կառավարման վերին օղակի ներկայացուցիչների կողմից, իրենք չեն իրականացնում իրենց գործառույթները։ Այսինքն պատասխանները ապացուցում են, որ դա չի արվում։ Օրինակ Ագարակի դեպքում, երբ որ մենք ասում ենք, որ այս մարդկանց այգիները աղտոտվել է, մարդիկ ոչ մի բան չեն ձեռնարկել, ասում են բնակչություն և կոմբինատը իրար հետ բանակցում են այդ խնդիրները լուծելու համար, իսկ պետությունը ոչ մի քայլ չի ուզում ձեռնարկի։ Այսինքն ինքը ըստ էության ձեռքերը լվացել է։ Այսինքն այս պատասխանները ցույց են տալիս, որ հանկարծնաբերական ոլորտը շարունակում է մնալ վերահսկողությունից օրենքից դուրս, դա ունի տարբեր պատճառներ, որը ուրիշ քննարկման թեմա է, ես հիմա ես կփոխանցեմ ձեզ, ես